Araç balık. Barına kadar. Zibat üzeri. Kedilerle kadar parti vekar fazla. Havak fazla portakça. Yukarı tapet yanında açı. Barın eksi balık. Barın eksi balık. Kımsan istek. Բարնա գեներալներ, սպաներ, հարգելի գործընկերներ, ողջունում եմ բոլորիդ։ Այսօր հավաքվել ենք ներկայացնելու պարոն Արշակ Կարապետյանին, Պաշտպանության նախարարի առաջին տեղակալի պաշտոնում, բայց մինչ այդ ես ուզում եմ պարոն Վաղարշակ Հարությունյանին շնորհակալություն հայտնել։ Պարոն Հարությունյանը Հայաստանի համար շատ բարդ մի ժամանակահատվածում ստանձնեց պաշտպանության նախարարի պաշտոնը։ Պետք է փաստենք, որ այդ ընթացքում ունեցանք մի շարք ճգնաժամեր, բայց ի պատիվ պարոն Հարությունյանի մենք կարողացանք դրանք հաղթահարել, և այդ գործում պարոն Հարությունյանի դերակատարությունը եղել է շատ մեծ։ Պարոն Հարությունյան, շնորհակալություն ձեր գործունեության համար այս ընթացքում։ Մենք բարձրենք այն գնահատում, կառավարությունը, քաղաքական թիմը համարում է, որ դուք պատվով եք կատարել այս ժամանակահատվածում ձեր առաքելությունը։ Խնդրեմ, պարոն Հարությունյան։ Պարոն Հարությունյան, պարոնային սպաներ, մենք իրոք անցել ենք ձեզ հետ միասին դժվարին պոստպատերազմական փուլ, որը եղել է բարդություններ կապված և հակառակորդի գործողությունների հետ, իրանց գործողությունները շփման գծում, և մենք պետք է շարունակենք այդ բարեփոխումները, ավարտենք, որտեղ մեր տարածաշրջանում ռազմաքաղաքական իրավիճակը պահանջում է, որպեսզի մեր բանակը համապատասխանի ստեղծված իրավիճակի, իսկ որպեսզի դա լինի, մենք պետք է շարունակենք այդ բարեփոխումները և հասցնենք ավարտին։ Ես ուզում եմ ձեզ բոլորին շնորհակալություն ասել։ Դուք միանշանակ կարողացել եք այս ճգնաժամը հաղթահարել, մենք ձեր հետ միասին, և ես համոզված եմ, որ դուք շարունակելու եք նույնպես և իրականացնեք, և բանակը բերեք լիարժեք մարդունակության։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, պարոն Կարապետյան, շնորհավորում եմ ձեզ Պաշտպանության նախարարի առաջին տեղակալի պաշտոնը ստանձնելու կապակցությամբ։ Բոլորս գիտենք, որ բանակում սկսվել են լայնածավալ բարեփոխումներ, և ընդհանրապես պետք է շարունակեք այդ բարեփոխումները, և պատերազմից հետո առաջացած խնդիրները, որոնք ընթացիկ են նաև, պետք է պատշաճ կերպով իրենց լուծումները տակ։ Ես մաղթում եմ ձեզ հաջողություն այս առաքելությունը ստանձնելու ընթացքում, և ուզում եմ ասել, որ ունեք կառավարության և քաղաքացիական պայմանագիր կուսակցության, քաղաքական թիմի աջակցությունը այս բարեփոխումները իրականացնելու։ Իրականում հունիսի 20-ից հետո, ընտրություններից հետո մեր հանրությունը կոնկրետ ծրագրի կոնկրետ մանդատ է տվել, և ես կարծում եմ, որ մենք միասին առաջիկա 5 տարիների այդ մանդատը կիրացնենք, և այդ մանդատը կիրացնենք նաև բանակում բարեփոխումները իրականացնելիս։ շնորհավորում եմ ձեզ, պարոն Կարապետյան, խոսքը ձերն է։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել վստահության համար, և ուզում եմ հավատացնել, որ իդեմս ինձ և իմ ենթակաների ամբողջ պաշտպանության նախարարության անձնակազմի անունից, և հավատացնեմ ձեզ, որ անելու ենք ամեն ինչ, որ մենք ունենանք ուժեղ բանակ, մեր երկրի սահմանները լինեն պաշտպանված, մեր հայ ազգի առաջ խնդիրները մեր մասով կլինեն լուծված։ Եվս մեկ անգամ ուզում եմ ողջունեմ այն անձնակազմը, որի հետ ես ծառայել եմ և ծառայելու եմ։ Բարեփոխումները
բավականին արագին լինելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, բանդարձան։ Պարարացնյան, Սարգանայ մեր կոլեկտիվի անունից շնորհակալություն հայտնել պաշտպանության նախարարին, Շնորհակալություն համատեղ պաշտպանության համար կոլեկտիվին, որպես ցանկացած կոլեկտիվ Մարաբան պաշտպանության նախարարության, որպես մեծ կոլեկտիվ ունենալով և արդյունքներ և դժվարություններ միասին արդյունքային ինչ-որ նախատեսված է եղել աշխատել։ Շնորհակալություն հանդարտես, ցանկանալով որպեսզի ուշ մեր կողմից և փոքրիկ նվեր ձեզ մատուցենք։ Կարնախարակ սիմվոլիկ զինված ուժերի կազմավորման 25-ամյակի կապակցության ուշադրամն է, որ եղացիք զինված ուժերի նոր մարդ չեք, ասեք կապում ձերում կարված դրավար, դրեցիք այս ուշադրամը։ Շնորհակալությունը որպես հաստատված սովորույթի, որպես մենք նաև այսօր հրաժեշտ ենք տալիս զինվորականության շարքին Տուֆար շտաբի առաջին տեղակալին արդեն նախնին պարոն Կարապետյանին և համատեղ աշխատանքի համար պարոն Կարապետյանին, ուզում այդել և շնորհակալություն և իհարկե արդեն տրադիցիոն մեր գեներալները որ տալիս եք, պատիվ ունեմ արձանը։ Բարակ սպաներ, բարնակ սպաներ։